Օգոստոսի 2-ին կկայանան նորընտիր ազգային ժողովի առաջին նիստը։ Ինչ սպասելիքներ ունեք նոր ձևավորվող խորհրդարանից։ Ոչ մի լավ բան։ Ես ուրիշ տեխնատու չեմ տեսնում, բացի ասենք ներկայիս իշխանությունից, որովհետև չգիտեմ, դրսից եկած մարդիկ են, երկրի մասին չեն մտածում, հա, կարող է ներդրումներ արել են, բան չունեմ ասելու, կարող է ուսանողներին օգնել են, բայց այսօրվա դրությամբ ներկայիս իշխանությունը իմ համար շատ լավ իշխանություն է։ Եթե գտնեն մեկ այլ մարդու, որը կարող է ավելին լինի, քան ներկայիս իշխանությունը, ես ուրախ կլինեմ, որ փոփոխություն լինի։ Մեծամասնությունը իշխանությունը ինչ ուզի, ոնց ուզի, նենց էլ կանի, նենց էլ անցկացնի բոլոր օրենքները, որը իրանց հարմար է։ Իրանք ժողովրդի մասին այդքան մտածելու ոչինչ չունեն։ Կարևորը իրանք լավ լինեն, իրանց ամբողջ, ոնց որ ասում է, քապան լավ լինի։ Նույն բանն ալնելու, էլ իրար կռիվ Դավիթ պատմությունների մեջ են գնելու։ Ընդհանուր առմամբ երևի թե ոչ մի սպասելիքներ չունենք, որտեղ որևէ կերպով չի կարգավորվում այս մեր Հայաստան աշխարհի քաղաքի հարցերը, քանի որ այնտեղ հավաքված են ոչ հավուր պատշաճի մարդիկ, որոնք իրենց գործառույթը չգիտեն թե ինչու է կայանում։ Դրա համար մտածում եմ, որ եթե փոխվի ամբողջ հիմքից մինչև վերին գլուխ փոխվի ամբողջ ինչպես կոչեմ իրենց այդ մարդիկ, մի բան հələ դեռ հնարավոր կլինի, բայց այս պահին մտածում եմ ոչինչ հնարավոր չեն։ Իրենք որևէ բան չեն անում ժողովրդի համար։ Ապագա չկա, չենք տեսնում ոչ մի բան։ Ժողովուրդը չի ընտրել։ Ժողովուրդը չի ընտրել։ Ինքը ուղղակի իրան անցկացրել է այդքանը։ Առանձնապես սպասելիքներ չունեմ, քանի որ մենք չունենք ապոզիցիա նորմալ։ Եվ դա է խնդիրը։ Եթե ունենայինք կլիներ բալանսավորված ինչ-որ բան։ Լավ, ավելի լավ։ Ինչով է բան։ Կարծում եմ լավ կլինի։ Հույսեր են փայփայում, որ լավ լինի։ Նույն ուժերն են մտել խորհրդարան, ոչինչ չի փոխվել։ Պրինցիպի ոչ մի բան չի փոխվել, նույն ընդդիմություն, նույն իշխանություն, ինչ պիտի փոխվի։ Հասկանում եք, դա է։ Եթե ընդդիմությունը խաչաբը փոխված լիներ, կամ կառավարության պարլամենտում կառավարական բանի մեջ ինչ-որ բան, բայց նույն դեպքերն են, նույն մարդիկ, նույն մտածելը եւ նույն գաղափարախոսությունը։